Այն փաստը, որ այսօր երկարացվել է այդ պայմանագիրը եւ պայմանագրի մեջ իական փոփոխություններ է տեղի ունեցել, դրանք եւ պատահական չի, որ ընտրված է հենց այս ժամանակահատվածը, ես նշեցի, որ այդ ռազմատենչ հայտարարությունները ավելի հաջողակ են դարձել եւ նաեւ այստեղ կատարում է զսպող, հա, ինչ որ դերակատարում, որպեսի եւ Ադրբեջանը, որը նաև իր իշխանությունը վերարտադրելու առումով ունի որոշակի խնդիրներ, մենք գիտենք, որ Թուրքիայում նաև սպասվում են պարլամենտական ընտրություններ, որոշակի, հա, այսպիսի ագրեսիվ գործողություններ կատարելուց առաջ մի փոքր մտածեմ, որովհետև ստորագրվել է նման հարցում, ես նշեմ, որ դա Ադրբեջանի հերթական սադրանքն է, հերթական այն ցայտնոտի մեջ ընկած վիճակում կատարած քայլն է։ Մենք բազմիցս նշել ենք, նաև ադրբեջանական իշխանություններն են բազմիցս նշել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հակամարտությունը որպես խնդիր ենթակա է կարգավորման Մինսկի համանախագահների խմբի այդ բանաձևով եւ ձևաչափով։ Ռուսաստանը ենթադրում է, որ այս տարվա ընթացքում ինքը պետք է աներ այդպիսի հակահայկական բաներ, որ Հայաստանը կարող է իրեն թույլ չտար 5 տարով եւս 10 տարի հետո երկարաձգել։ Այս հարցին պատասխանը չկա։ Ես գտնում եմ, որ Ռուսաստանը չեր ունեցել եւ չի էլ ունենա ավելի ենթարկվող Հայաստանի իշխանություն, քանց թե հիմա, եւ նախկինում որևէ իշխանությունը եւ ապագայում որևէ իշխանություն հենց այդպես առանց որևէ կոմպենսացիայի 24 տարով չեր երկարացնի այդ արձանագրությունը։ Մենք առաջիկայում նույնպես համարում ենք Ռուսաստանը որպես տարածաշրջանում մեր ռազմավարական գործընկերը եւ դրանով որևէ վատ բան չեմ տեսնում։ Այդ էս դուք ասում եք Ադրբեջանը ինչու C300-ը վաճառել են որպես պաշտպանական զենք։ Բայց նորմալ չի, որ այդ հարցը ցանկացա ինձ ձեր որպես քաղաքացի դա, ասենք նման որակի արձանագրություն երկարացվել եւ փոփոխություններով ստորագրվել է, դուք չեք ողջունում զուտ անվտանգության առումով։ Ես ախր ոչ ինչու պետք է ողջունեմ կամ չի, ես չեմ հասկանում ինչը ողջունեմ։ Այսինքն ես մի բան հաստատ տեսնում եմ, որ երկարաձգվել է 25-ը, փոխարինվել է 44-ով, դա տեսնում եմ, եւ այստեղ ողջունելու որևէ բան չկա, փոխվել են տերմինները, այն ժամանակ մենք այս տերմինն էինք օգտագործում, նախկին ԽՍՀՄ-ի սահման, հիմա այլ տերմին ենք օգտագործում, նույնիսկ ԱՊՀ սահմաններ գոյություն չունի այսպիսի հասկացողություն, եւ գտնվել է սա, բայց սա որևէ բան չի փոխվում, որովհետեւ ցանկացած բազան ինքը ոչ թե սահմաններով է քեզ պաշտպանում, այլ եթե պետք է պաշտպաներ, այլ ինքը պաշտպանում է իր ներկայությամբ։ Զենքի վաճառքի հետ եղավ, նախ այն ֆիրման, որը որոշել է, որ պետք է, որը իրականացնում է զենքի նման արտադրություն եւ վաճառք, դեռևս պաշտոնապես մեկ անգամ երես նշում են եւ պաշտոնապես հայտարարում են, չի հաստատի այն փաստը եւ տեղեկատվությունը, որ պատրաստում է եւ ցանկանում է վաճառել։ Այն առումով, որ դա մեր անվտանգության առումով, մեր մարդունակության առումով եւ Հայաստանի Հանրապետության ռազմավարական որպես գործընկեր Ռուսաստանի հետ, դա մեզ չի խանգարում։ Իսկ Ռուսաստանը թե Ադրբեջանին ինչ կվաճառի, չի վաճառի, դա իր որպես պետություն իր խնդիրն է։ Ինձ համար խնդիր է նույնիսկ, եթե մեկ այլ չեզոք պետություն մեկը մեկին, հա, զենք է վաճառում, դա ինքնին խնդիր է արդեն։ Բայց մենք չենք կարող մեր ամբողջ ռազմավարությունը, մեր արտաքին քաղաքականությունը, ասենք, կառուցենք այդ C300-ի վաճառքի շուրջ։ Ադրբեջանը ոնց է Թուրքիայի հետ կապված աղմուկ բարձրացնում, որ ոնց դու մեր գործը, նույն բանը չի, մենք ինչու չենք կարող։ Հա, բայց մենք չենք բարձրացնում այդ աղմուկը, բայց դա դարձնենք, ասենք, ինչ որ ուղենիշ, հա, Խոչընդոտի Մոսկվայի վաճառքը։ Բեջի խոչընդոտել, առաջինը քո քաղաքական դիրքը պետք է լինի։ Դու կարող ես չկարողանաս խոչընդոտել, օրինակ Ամերիկայի քաղաքականության Պակիստանի դիվանագետներ, նաև գիտեք, որ քաղաքական դիրքը, դա այդ վարվող քաղաքականության, դա այն զենքն է, որը որ թույլ չի տալիս պաշտպան, այդպես է պաշտպանում երկիրը, որ քո ագրեսիայի դեպքում դու քո բոլոր ստրատեգիական օբյեկտները եւ քո քաղաքները պաշտպանված են։ Ինչքան Հայաստանում շատ աղմուկ լինի, լինի դա դիմադիր ուժերից, լինի շարքային քաղաքական քաղաքացիներից, Ռուսաստանը իհարկե Ռուսաստանը ավելի շատ կմտածի, զգոն կլինի, բայց նաև կա դիվանագիտական մի շարք խնդիրներ տարբեր ասպեկտներից, երբ որ նայում ենք, հա, այսինքն դա պաշտպանական զենք է։ Համենք դեմ ենք, մեզ համար ցանկալի չէ, որ վաճառում են եւ այլ եւ այլ, այսինքն մենք պատրաստում ենք հարձակվել Ադրբեջանի վրա, դրան առ չենք ուզում վաճառի, այսինքն մենք մի շարք խնդիրներ, հա, դրանից բխող։ Պարզ է, որ որոշակի նաև դիվանագիտական առումով դրա դեմ կան դեմ կարծիքներ արտահայտվում են։
Նշեմ, որ այն արձանագրությունները, որը ստորագրվեց նախագահ Ռուսաստանի Դաշնության նախագահ Մեդվեդևի այցելության ժամանակ, դա այն արձանագրությունները, որոնք ապագայի հետ կապված, միտված այն հիմնական անվտանգության երաշխիքներն էին, որոնք վերջին ժամանակներս թերևս դարձել են ավելի կարևոր։ Այս արձանագրությունները նաև կանում են նրանում, որ նախկինում կարևորությունը կանում են նրանում, որ եթե նախկինում դա միտված է որպես պաշտպաներ ԽՍՀՄ տարածքը, որ 95 թվականին ստորագրվել էր ՀՇ, այսպես ասած ռուսական կողմից, նրա ղեկավարության կողմից, ապա այսօր մի փոքր ավելի թարմացվե, եթե կարելի է համարել դա փոքր, և ընդհանուր առմամբ դա վերաբերում է Հայաստանի Հանրապետության տարածքի անվտանգության երաշխիքների և այդ անվտանգության ապահովման։ Վերջի ժամանակներս, հատկապես 2-3-4 տարի, Հայաստանի դիվանագիտությունը, Հայաստանի իշխանությունը ստորագրում է փաստաթղթեր, որտեղ այդպիսի անորոշ ձևով է գրված, այդ կետերը անորոշ ձևով են գրված, որ հետագայում կողմերը մեկնաբանում են այդպես, ինչպես որ կամենում են։ Ռուսաստանը այստեղ գտնվում է իր շահերը առաջ տանելու համար, և շարունակում է նաև, եթե կարդացել եք, շարունակում է, ասում է, որ Ադրբեջանը մեր շատ մեծ ռազմավարական պարտնյոր է, և մեր նախագահ Մեդվեդևը ունի շատ լավ անձնական հարաբերություններ Ալիևի հետ, և մենք Ադրբեջանի հետ կառուցում ենք ռազմավարական մեր քաղաքականությունը։